Կրթուկ խորհրդարանի նիստերի դահլիճի ուղիղ կենտրոնում կառավարության 2019 թվականի ծրագրի կատարողականի քննարկման ժամանակ միմյանց քաշքշեցին, խփեցին Էդմոն Մարուկյանը եւ Սասուն Միքայելյանը։ Առաջին հարվածները իմ քայլի падգամավորի կողմից էին։ Բավական հանգիստ տոնով ազգային ժողովի նախագահը վրթովված падգամավորներին կոչարեց լքել դահլիճը։ Այդպես չստացվեց ու սկսվեց ռաունդ 2-ը։ Ամբիոնին կրկին Մարուկյանն էր, Սասուն Միքայելյանը դարձյալ միջամտում էր։ Ինձ իշքան է խփեք։ Ես խոսալու եմ։ Մեկ եկավ։ Էնով եկավ թաքուն մեջից խփեց։ Թաքուն մեջից խփեց։ Այ վիզը կտրողը չի ծնվ, հերիքած է շմայսություն անես է։ Հագիս քես պայի բաբշե։ Հագիս քես պայի։ Հերիքա չի լնելու այս մշակույթըս դե։ Հերապոխություն է եղել նաև այդ մշակույթի համար։ Հերիքու բոլ եղավ։ Ձեր չկա։ Գալիս մեջից խփմեք արա։ Ինչ խփել ես։ Ձեր կրթուկին ազգային ժողովի դահլիճի կառավարության համար հատկացված հատվածից հետևում էր նաև Նիկոլ Փաշինյանը։ Ուրեմն անվտանգության աշխատակիցները անմիջապես մտնեն մեզ և հարցնեն ես իրավիճակը։ Կրքերը հանդարտացնելու համար ընդմիջում ծեծ կրթուկը բազմամարդ էր, առանց սոցիալական հեռավորություն պահելու, սակայն կադրից կարելի է գուշակել, որ Մարուկյանին ձախից ու աջից հարվածել էին իշխանական падգամավորներ Վահե Ղալումյանն ու Արտակ Մանուկյանը, թե վերջիններս հերքում են։ Իսկ ամեն ինչ սկսվել էր նրանից, երբ Բաբկեն Թունյանը իր ելույթում ըստ Մարուկյանի վիրավորական արտահայտություններ էր օգտագործել։ Էդմոն Մարուկյանն էլ զգուշացրեց, նման արտահայտությունները լարում են առաջացնում։ Սասուն Միքայելյանին դուր չեկավ Մարուկյանի նկատողությունն իր թիմակցին։ Բան Թունյան, որ ամբյոնից սրիկա, բան, ձևեր, բաներ է օգտագործում։ Սրիկա, իսկ ես չեմ ասում իմ վրա են վերցնում։ Ես այդ չեք լսում մինչև վերջ։ Ասում եմ այդ բաները, որ ասում եք, դա լարվածություն առաջացնում։ Որտեւ մեկը կարա մտածի իրան է կանդրադառնում, մյուսը կարա մտածի այն մյուսին է կանդրադառնում։ Մի արեք տենց բաներ։ Դա անում եք այդ ձևի բաներ։ Հետո դա ինձ հետո տենց անում։ Հարգելի գործընկերներ, դահլիճում խնդրում նոր լռություն։ Պարոն Միքայելյան, հոպար չեմ ձեզ համար, մարդուն ասա իր հոպար։ Ես ձեր համար հոպար չեմ։ Պարոն Մարուկյան, պարոն Միքայելյան։ Ինչ եք ցխել։ Ինչ եք ցխել։ Ինչ։ Հետո արդեն ազգային ժողովի նախագահի աշխատասենյակում Նիկոլ Փաշինյանն ընդունեց լուսավորի падգամավորներին, դրանից հետո իմ քայլի վարչության նիստն է առանց վարչապետի Ալեն Սիմոնյանը կատարվածը որակեց նախապատրաստված սադրանք։ Պետք է սադրանքներին չտրվել, հասկանալի է, բայց մայիսի 8-ով Սասուն Միքայելյանին սադրելը ես համարում եմ անընդունելի, ես համարում եմ, որ իրեն կլասիկ հրճակած քաղաքական գործիչը իրավունք չունի ազգային ժողովի դահլիճում հայհոյանքներ հնչեցնել։ Սասուն Միքայելյանի պահվածքը Սիմոնյանը որակեց անընդունելի, մանդատը վայր դնելու մասին խոսք չկա։ Դեմ եմ, որ որովիցե մեկի մանդատը վայր դնելու հետ կապված հարց քննարկվի։ Ալեն Սիմոնյանը կարծում է, որ Էդմոն Մարուկյանն ու Անի Սամսոնյանը պետք է ներողություն խնդրեն իրենից ու հայ ժողովրդից խորհրդարանի մակարդակը իջեցնելու համար։ Իմ կարծիքը Ալեն Սիմոնյանի մասին ես հայտնել եմ ազգային ժողովի ամբյոնից։ Մինչ նիստի վերսկսումը Էդմոն Մարուկյանը մեկնաբանություն չտվեց։ Ես երիտով կանդրադառնամ։ Մարուկյանի ելույթը կարճ էր, նա կարծում է, ոտնահարվել են ժողովրդավարության հիմքերը եւ հեղափոխության արժեքները։ Այն ինչ որ տեղի է ունեցել, մեծ հաշվով մեր խնդրն էլ է, բայց ավելի շատ հեղափոխության առաջնորդի խնդրն է։ Եվ մենք հիմա կլքենք իստերի դալիճը եւ ապագայում մենք կախված քաղաքական գնահատականներից եւ հետևանքներից
Կանեն գեզրահանգումներ։ Ելույթից հետո անդիմադիր խմբակցության անդամները լքեցին նիստերի դահլիճը։ Մարուկյանը նշեց, քաղաքական հետևանքի է սպասում։ Քաղաքական հետ, ինձ համար մանդատը ոչ մի բան է։ Քաղաքական հետ, հետևանքը իմ իրանքը որոշելու չէ։ Դուք ո՞ն եք արդեն, դուք սադրում եք։ Ես չեմ կարող ինչ-որ նզովյալ մարդկանց անդրադառնալ։ Իսկ նիստում այս ընթացքում վարչապետի ելույթն է։ Նիկոլ Փաշինյանը դատապարտում է բռնության ցանկացած երևույթ։ Ըստ վարչապետի, 2 տարի հեղափոխական թիմը հետևողականորեն ենթարկվում է բարոյական և հոգեբանական բռնությունների, որոնց նպատակն է քայքայել քաղաքական մեծամասնությանը։ Խորհրդանական մեծամասնության պատգամավորներին, կին պատգամավորներին սոցիալական ցանցերում սպառնում են բռնաբարել, նրանց երեխաներին սպառնում են փողոցներում սատկացնել։ Հետո Փաշինյանն անդրադարձավ իր երեկվա հանդիպմանը Էդմոն Մարուկյանի հետ, որը տեղի էր ունեցել Նիկոլ Փաշինյանի նախկին աշխատասենյակում, որտեղ հիմա Մարուկյանն է նստում։ Ուղիղ ասել եմ, որ այո, պարոն Մարուկյան, մենք բոլորս ունենք հիմքեր կասկածելու, որ դուք և ձեր գործունեությունը այդ ողջ հոգեբանական բարոյական բռնությունները և ի վերջո ֆիզիկական բռնություններ գործարկելու պլանի մի անբաժանելի մասն է։ Մի քանի անգամ ծեծ կրթուքի տեսանյութը դիտելուց հետո վարչապետի մոտ մեկ հարց է առաջացել։ Ինչ գործ ուներ ելույթ ունեցողը, այնտեղ կանգնած։ Եվ երբ որ ամբիոնից իջնում էր և մեծ արագությամբ ընթանում էր դեպի պատգամավոր Սասուն Միքայելյան, ինչի համար էր գնում։ Տեղի ունեցածը այլ կերպ, քան կստմնելի սադրանք անվանել չեմ կարող, միևնույն ժամանակ դատապարտում եմ, որ մենք տրվում ենք սադրանքների, հայտարարեց վարչապետը, նաև նշեց, իրենց փորձում են շեղել իրենց արժեքներից, հանել հավասարակշռությունից։ Մեզ ուզում են դարձնել իրենց պատյեզներում ծեծողներ, նրանք մեզ ուզում են հավասարեցնել քիլլերներին։ Եվ այո, այսօր Հայաստանում հաստատված է բացառիկ իրավիճակ, երբ որ իշխանությունը ամեն օր դառնում է բռնության զոհ, ամեն օր դառնում է բռնության զոհ սերժական, քոչարանական, հանցավոր բանդայի և նրանց խորհրդանական սպասարկումների կողմից։ Այսօր տեղի ունեցածը Նիկոլ Փաշինյանը համարում է իրենց և անձամբ իր ամենամեծ պարտությունը, որ ունեցել են հեղափոխությունից հետո։ Ես պարտվել եմ քանիցս ու տեսել քմծիծաղը ստի, ես օրել ենք մենք տեսնում քմծիծաղը ստի, բայց իմ կամքը ամուր է քարիցել, իմ ոգին հանձնվել չգիտի։ Այո, այս ամեն ինչը կապ ունի ապորինի գույքի բռնագանձման մասին օրենքի հետ, այս ամեն ինչը կապ ունի բազմաթիվ ես բազմապիսի քրեական գործերի հետ։ Փաշինյանի խոսքով իրենց փորձում են դնել երկընտրանքի առաջ, կամ իրենք պետք է դառնան պատյեզներում ծեծողներ, կամ իրենց թիմակիցները վախենան պատյեզներ մտնել։ Թույլ չենք տա։ Այո, այդ պատյեզներում ձեզ ասվատներին կպարկացնենք։ Դուք չունեք հնարավորություն Հայաստանի ժողովրդից վերցնել այն իշխանությունը, որը պատկանում է ժողովրդին։ Բռնությունը մեր իրականության մեջ տեղ չունի, և այս միջադեպ այլևս երբեք չպետք է կրկնվի, եզրափակեց վարչապետը։ Իզաբելա Հովանիսյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։